Դուք մեզ ուղեկցեք կուսակցության շենք, մենք ձեր քթերի հետ գործ չունենք։ Ուղեկցեք կուսակցության շենք։ Չեք հասկանում։ Ուղեկցեք կուսակցության շենք։ Չի դատու եք անում։ Չեք կարող։ Դուք ձեր ձայնը չբարձրացնեք։ Դուք ես մի ասեք ինչ անենք։ Գնացեք դա Նիկոլի կարգավորեք։ Ես ոնց որ հարմար եմ։ Գնացեք դա Նիկոլի կարգավորեք։ Որոշեցիք Մկրտչյանի վրա զայմանք։ Որ անհնար։ Դուք ձեր կարգը դի հաշվի առնուի։ Հա հետ դե ասեք։ Բացեք անցնենք։ Ինչ ուղեցեք անցնենք մեր կուսակցությունը։ Դու դանդի մաս տես ամեն ինչի։ Իմաստը։ Չէ, քեզ քեզից ես դուր հա լե, ասես սրա իմաստը ո՞րն է։ Դու կտես մի փոքր։ Դու մենք մենք խոսում ենք այդպես։ Այդ ինչն է։ Ողջանում ժամանակ։ Ես կոմ ցեկեք, ես կոմ տրեք մի րոպե։ Բայց լավ չի որ ժամանակ։